Երևանում աղբահանությունը կիրականացվի GIS համակարգով։ Թվայնացման գործընթացը մեկնարկել է։ Այս պահին իրականացվում են GIS համակարգով աղբամանների տեղադրման աշխատանքներ, որը թույլ կտատեսնել, թե մայրաքաղաքում որ աղբամաններն են մաքրվել յուրաքանչյուր հերթափոխի ժամանակ, որոնք մնացել։ Այս մասին քաղաքապետարանի գործակարգավարական խորհրդակցության ժամանակ ասաց Երևանի աղբահանություն և սանիտարական մաքրում ընկերության ղեկավար Սաշա Կատվալյանը, նշելով, որ GIS համակարգի գործարկման արդյունքում ավելի կառավարելի դառնա աղբահանության աշխատանքը մայրաքաղաքում։ Պարոն Մանուկյան, մենք իրապես կարողանալու ենք այդ համակարգով on-line ռեժիմով տեսնել, թե ինչ է արվել։ Այո, պարոն քաղաքապետ, առաջի փուլն ենք դեռ ավարտին հասցնում, խոսքը գնում է աղբամանների թվայնացման աշխատանքների մասին, երկրորդ փուլով արդեն աղբատարների GPS տվյալները կցուցադրենք քարտեզի վրա եւ վերլուծություն կիրականացնենք, որը թույլ կտա վերահսկել այս գործառույթը։ Եվ որոշակի տրամաբանությամբ քարտեզի վրա կտեսնենք մոտեցել է ավտոմեքենան աղբատարին, թե աղբամանին, թե ոչ։ Մենք մի քանի գործիք ենք պարոն քաղաքապետ այդ նախատեսում, համար առաջինը աղբատար մեքենան պետք է մոտենա տվյալ աղբամանին, այնուհետև նախատեսում ենք, թե ինչքան ժամանակ կանգառ պիտի անի, որից հետո նաև բացի կանգառից երկրորդ վերահսկողման մեխանիզմ է դրվում, որ աղբատար մեքենայի ամբարձիչը քանի անգամ պիտի աշխատի, այսինքն եթե տարածքում կա 4 աղբատար աղբաման, բնականաբար մեքենայի այդ ամբարձիչը պետք է առնվազն 4 անգամ բացվի, փակվի, ու դա ամբողջությամբ վերահսկելի է դառնում մեր համար արդեն։